Polis, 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 yo vuracağım, polis. Երևանի ճշտապողությունը գալիս է, բայց հա գալիս է ճշտապողությունը, հա ռեանի մոբիլին հատուկ ճշտապողություններից է, էլի հլը հետ ընկեր, հետ Չթվանց է հիսա շտաբողնություննա գալիս։ Սկզբից որն է քաշում քարշակը։ Սկզբից որն է քաշում։ Դատարանի նախագահին է թե ինչ։ Չես Երևանից։ Հա, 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 դու քաշում։ Անե։ Հա, հա։ Օ, հա, եվա պատրաստ դրա։
Դատարի նախական մեջ նա եղե, ավտոյի մեջ չէ եղե։ Հը։ Մեջ նա եղե, բայց չի տուժը։ Չէ նորմալ է վիճակը։ Հա, վսո, կարևոր է, հա։ Եկավ քարշակը։ Հա, եկավ քարշակը։ Հա, գալու եմ, ասում եմ, Karşak ne? Բրոցի վաղ եք էտ տպել, հա։ Միս թորել ատ դեմը։ Ես քաշի չեք, քաշի։
Ortak ya çeydi. Ortak ya. Bu da bir şey var. Demiş karakteri. Kavaliste kesin. Aferin. Hani kavalistiler. Selam. Hadi.